Anglerin English Yerik ABC Das Bett Seasons Yeganaknere Varjutyun 1 Learn the names of the seasons Sovorek yeganakneri anunnere It's winter Zmere It's spring Garune It's summer Amare It's autumn Ashune Varjutyun 2 Read and remember. Կարդացեք եւ հիշեք. The winter months are December, January, February. Ձմեռվա ամիսներն են դեկտեմբերը, հունվարը եւ փետրվարը. The spring months are March, April, May. Գարնան ամիսներն են մարտը, ապրիլը, մայիսը. The summer months are June, July, August. Ամառվա ամիսներն են հունիսը, հուլիսը եւ օգոստոսը։ The autumn months are September, October, November. Աշնան ամիսներն են սեպտեմբերը, հոկտեմբերը եւ նոյեմբերը։ Վարժություն 3. Read the words. Կարդացեք բառերը. Not, what, hot. Small, ball, warm. Old, sofa, cold. 9. Ice cream, bright. Վարժություն 4. Learn the words. Սովորեք բառերը. Cold, ցուրտ. A cold month, ցուրտ ամիս. It's cold in winter. Ձմռանը ցուրտ է. Warm, տաք. A warm day, տաք օր. It is warm in spring. Գարնանը տաք է. Hot, շոգ. A hot season, շոգ եղանակ. Summer is a hot season, ամառը տաք եղանակ է. Bright, պայծառ, a bright day, պայծառ օր. The days are not bright in autumn. Օրերը պայծառ չեն աշնանը. Վարժություն 5. Read the text and say which season you like and why. Կարդացեք տեքստը եւ ասեք, թե որ եղանակն եք դուք սիրում եւ ինչու։ Seasons. Եղանակներ. There are 4 seasons in a year. Տարին ունի 4 եղանակ. They are winter, spring, summer and autumn. Դրանք են. Ձմեռը, գարունը, ամառը եւ աշունը։ The winter months are December, January and February. Ձմռան ամիսներն են դեկտեմբերը, հունվարը եւ փետրվարը։ It is usually cold in winter. Ձմռանը սովորաբար ցուրտ է։ The spring months are March, April and May. Գարնան ամիսներն են մարտը, ապրիլը եւ մայիսը։ It isn't cold in spring. Գարնանը ցուրտ չէ։ It is warm and nice. Տաք է եւ հաճելի, գեղեցիկ։ The summer months are June, July and August. Ամռան ամիսներն են հունիսը, հուլիսը եւ օգոստոսը. It is hot and bright in summer. Ամռանը շոգ եւ պայծառ է. The autumn months are September, October and November. Աշնան ամիսներն են սեպտեմբերը, հոկտեմբերը եւ նոյեմբերը. It is warm in September and October. Սեպտեմբերին եւ հոկտեմբերին տաք է. But sometimes it is cold in November. Բայց երբեմն նոյեմբերին ցուրտ է. All the seasons are beautiful. Բոլոր եղանակները գեղեցիկ են. Վարժություն 6. Draw the table in your copy books and fill in the gaps. Աղյուսակը գցեք ձեր տետրում եւ լրացրեք բաց թողնված վանդակները։ Աղյուսակում տրված են եղանակները, որոնք նշված են մուգ տառերով, եւ դրանց դիմաց պետք է գրել համապատասխան ամիսները։ Այս վարժությունը ես չեմ կատարի, կթողնեմ, որպեսզի ինքներդ լրացնեք, սա շատ պարզ է։ Վարժություն 7. True or false. Ճիշտ է թե սխալ։ There are 4 seasons in a year. Տարին ունի 4 եղանակ։ Ճիշտ է, it's true. The winter months are March, April and May. Ձմռան ամիսներն են մարտը, ապրիլը եւ մայիսը։ Սխալ է, it's false. It is usually hot in winter.
Zemrana sovorabar tak e shoke. Sxale, it's false. It is warm and nice in spring. Garnana tak yev hacheli yeganak e. Ճիշտ է. It's true. It is not hot and bright in summer. Ամրանը շոգ եւ պայծառ չէ. Սխալ է. It's false. The autumn months are September, October and November. Աշնան ամիսներն են սեպտեմբերը, հոկտեմբերը եւ նոյեմբերը. Ճիշտ է. It's true. Վարժություն 8. Read the poem and say what colors you can see in winter, spring, summer and autumn. Կարդացեք բանաստեղծությունը եւ ասեք. Ինչ գույներ եք տեսնում? Ձմռանը, գարնանը, ամռանը եւ աշնանը. Seasons. Եղանակներ. Spring is green. Գարունը կանաչ է. Summer is bright. Ամառը պայծառ է. Autumn is yellow. Աշունը դեղին է. Winter is white. Ձմեռը սպիտակ է. Վարժություն 9. Մինչև այժմ մենք անցել ենք քանակական թվականները, այսօր սովորելու ենք դասական թվականները։ Դասական թվականներին մենք սովորենք անվանել նաև հռոմեական թվականներ։ Դրանք են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, ինչպես ենք անգլերենում կազմում։ Բոլոր թվերին ավելանում է t եւ h տառակապակցությունը եւ ստանում ենք հռոմեական թվերը։ 1 նշանակում է 1, բայց the first նշանակում է առաջին. 2 նշանակում է 2, բայց the second նշանակում է երկրորդ. 3 նշանակում է 3, բայց the third նշանակում է երրորդ. Այս 3 ձևերը ունեն հատուկ կազմության ձև եւ պետք է պարզապես անգիր սովորել։ 4-ից սկսած բոլոր թվականներին ավելանում է t եւ h տառակապակցությունը։ 4. The fourth, չորրորդ. 5. The fifth, հինգերորդ. 6. The sixth, վեցերորդ. 7. The seventh, յոթերորդ. 8. The eighth, ութերորդ. 9. The ninth, իններորդ. 10. The tenth, տասերորդ. 11. The eleventh, տասնմեկերորդ. 12. The twelfth, տասներկուերորդ. Ուշադրություն դարձրեք նաև այն հանգամանքին, որ անգլերենում դասական թվականները գրվում են D որոշյալ հոդով։ Վարժություն 10. Look at the picture and read. Նայեք նկարին եւ կարդացեք։ January is the first. Հունվարը առաջինն է. February is the second. Փետրվարը երկրորդն է. March is the third. Մարտը երրորդն է. April is the fourth. Ապրիլը չորրորդն է. May is the fifth. Մայիսը հինգերորդն է. June is the sixth. Հունիսը վեցերորդն է. July is the seventh. Հուլիսը յոթերորդն է. August is the eighth. Օգոստոսը 8-րդն է. September is the 9th. Սեպտեմբերը 9-րդն է. October is the 10th. Հոկտեմբերը 10-րդն է. November is the 11th. Նոյեմբերը 11-րդն է. December is the 12th. Դեկտեմբերը 12-րդն է. Վարժություն 11. Շարունակում ենք սովորել դասական թվականները. Սովորում ենք 13-ից մինչև 20-ը. The 13th, the 14th, the 15th, the 16th, the 17th, the 18th, the 19th, the 20th. Կազմությունը նույնն է, ավելանում է միայն t եւ h տառակապակցությունը։ Վարժություն 12. Match the two parts. Համապատասխանեցրեք երկու մասերը։ February is the third month of winter. Փետրվարը ձմռան երրորդ ամիսն է. October is the second month of autumn. Հոկտեմբերը աշնան երկրորդ ամիսն է. June is the first month of summer.
Հունիսը ամռան առաջին ամիսն է. August is the 8th month of the year. Օգոստոսը տարվա 8-րդ ամիսն է. April is the 2nd month of spring. Ապրիլը գարնան 2-րդ ամիսն է. Վարժություն 13. Look at the pictures and tell the date. Նայեք նկարներին և ասեք ամիս ամսաթիվը։ Օրինակը տրված է. It is the 20th of January. Հունվարի 20-ն է։ Հայերենում մենք ասում ենք հունվարի 20-ն է, սակայն անգլերենում, եթե բառացի թարգմանենք, կլինի այսպես. Հունվարի 20-րդն է, այսինքն 20-րդ օրն է. It is the 40th of February. Փետրվարի 14-ն է. It is the 19th of April. Ապրիլի 19-ն է. It is the 16th of June. It is the 18th of March. Մարտի 18-ն է. It is the 13th of May. Մայիսի 13-ն է. It is the 15th of July. Հուլիսի 15-ն է. Վարժություն 14. Read and remember. Կարդացեք և հիշեք. Անգլերենում, երբ ուզում ենք ասել գարնանը, ամռանը կամ աշնանը, ասում ենք in նախտիրով, in winter, ձմռանը, in spring, գարնանը, in summer, ամռանը, in autumn, աշնանը. Նույն ձևով ասում ենք նաև ամիսների հետ, in January, հունվարին, in February, փետրվարին, in March, մարտին, in April, ապրիլին։ Բայց ամիս ամսաթիվը ասելու ժամանակ ասում ենք on the 1st of November. Վարժություն 15. Read the dialogue and say when the girl's birthdays are. Կարդացեք երկխոսությունը և ասեք, թե երբ է աղջիկների ծնունդը։ When is your birthday, Sona? It is in winter. Երբ է քո ծննդյան օրը, Sona? Ձմռանն է? No, it isn't. My birthday is on the 6th of October. Ոչ, ձմռանը չէ, իմ ծննդյան օրը հոկտեմբերի 6-ին է. Really? My birthday is in October too. Իսկապես, իմ ծննդյան օրը նույնպես հոկտեմբերին է. But it is on the 40th of October. Բայց այն հոկտեմբերի 14-ին է. It's good. I like autumn. Հրաշալի է. Ես սիրում եմ աշունը. Եվ այսպես, աղջիկներից. Սոնայի ծնունդը աշնանն էր, հետևաբար ասում ենք, Sona's birthday is in autumn. Սոնայի ծնունդը աշնանն էր. Anne's birthday is in autumn too. Աննայի ծննդյան օրը նույնպես աշնանն է. Վարժություն 16. When is your birthday? Երբ է ձեր ծննդյան օրը? Հարցին պատասխանում ենք այսպես. My birthday is on... Գրում ենք մեր ծննդյան օրվա թիվը դասական թվականով, այնուհետև ավելացնում ենք of նախտիրը և ավելացնում ենք ամիսը։ Օրինակ, եթե ձեր ծնունդը օգոստոսի 2-ին է, ասում եք, My birthday is on 2nd of August. My birthday is... Հակագծերում տրված է, December 7. Սա փոփոխական է, որովհետև յուրաքանչյուրի ծնունդը կարող է տարբեր լինել. When is his birthday? Երբ է նրա ծնունդը? His birthday is on 13th of August. When is her birthday? Երբ է նրա ծնունդը? Her birthday is on 14th of September.
Նրա ծնունդը սեպտեմբերի 14-ին է։ Վարժություն 17. Fill in off on in. Լրացրեք off on կամ in. We have got holidays in summer. Մենք արձակուրդներ ունենք ամռանը. Max's birthday is on the 3rd of November. Մայքի ծննդյան օրը նոյեմբերի 3-ին է։ It isn't warm in February. Փետրվարին տաք չէ։ It is hot in July and August. Հուլիսին և օգոստոսին շոգ է։ Anne's birthday is on the 14th of October. Աննայի ծննդյան օրը հոկտեմբերի 14-ին։ Վարժություն 18. Ask questions. Հարցեր տվեք։ Summer is a bright season. Ամառը պայծառ եղանակ է։ Is summer a bright season? Ամռանը պայծառ եղանակ է։ Anne's birthday is in autumn. When is Anne's birthday? Երբ է Աննայի ծնունդը? Tom likes summer and spring. Թոմը սիրում է ամառը և գարունը։ What seasons does Tom like? January and February are cold months. Are January and February cold months? They have got holidays in summer. Have they got holidays in summer? Children go to school in autumn, winter and spring. Do children go to school in autumn, winter and spring? There are four seasons in a year. Տարին ունի 4 եղանակ. How many seasons are in a year? Վարժություն 19. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. It is warm and nice in spring. Վարմի մեջ բաց է թողնված a-ը, nice-ի մեջ in. Աշունը հրաշալի գույներ ունի. Բաց է թողնված առաջին դեպքում you, երկրորդ դեպքում n տառերը. It is hot and bright in summer. Առաջինը բաց է թողնված g, երկրորդը age տառերը. Երորդ տարը M-ն է։ Mary's birthday is in winter. Մերիի ծննդյան օրը ձմռանն է։ Birthday բառի մեջ բաց է թողնված առաջինը I, երկրորդը A, երրորդը E տարը։ Վարժություն 20-ը և 21-ը առաջարկում են։ Վարժություն 12-ը և 13-ը գրել տետրում։ The words we know. Բառեր, որ մենք գիտենք։ Winter, ձմեռ, spring, գարուն, summer, ամառ, autumn, աշուն, cold, ցուրտ, warm, տաք, hot, շոգ, bright, պայծառ. January, February, March, April, May, June, July, August, September, October, November, December. Սրանք տարվա ամիսներն էին։ The first, առաջին, the second, երկրորդ, the third, երրորդ, the fourth, չորրորդ, the fifth, հինգերորդ, the sixth, վեցերորդ, the seventh, յոթերորդ, the eighth, ութերորդ, the ninth, իններորդ, the tenth, տասներորդ, the eleventh, տասնմեկերորդ, the twelfth, տասներկուերորդ, the thirteenth, տասներեքերորդ, the fourteenth, տասնչորսերորդ, the fifteenth, 15-րդ, the 16th, 16-րդ, the 17th, 17-րդ, the 18th, 18-րդ, the 19th, 19-րդ, the 20th, 20-րդ.